դատավորը առաջինը մեր մասին ոչինչ չի ասել, բայց մենք արդեն տեղյակ ենք, որ մեր մասը անջատել են եւ մենք չգիտենք հիմա ում դիմենք, ուր գնանք, ինչ անենք, ինչ ասենք, ոչինչ չգիտենք, չգիտենք ինչ անելու մեր վերջը։ Ուղղանց եք գնահատում ես ամեն ինչը մի տարի հետո նման նախագահություն ուղարկեցին դատարան, այսքան դատավարություն տվեցին։ Պանես պարզվեց, որ այս բոլոր քննությունները, դատավարությունները բոլորը անօրինական շնցու գործեր էին, որը մի տարի մի ամիս անցել է, առ այսօր ոչինչ չի բացահայտվել մեր երեխաների հանդեպ։ Չնայած թե մենք արդեն բոլորս տեղյակ ենք, ովքեր են սպանել, որ զորամասից են, ազգանունները գիտենք, բայց մեզ ոչինչ չեն ասում։ Եղել ենք ազգային ժողովում, ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովը նույնպես մեզ ընդունել է, մենք ամեն ինչը բացադրել ենք իրանց, ոնց է եղել, ինչ է եղել, նրանք էլ ոչինչ մեզ դրական ոչ մի բան չասեցին, առ այսօր ոչինչ չեն ասում, չգիտենք մեր վերջը ինչ է լինել։ Մենք որոշել ենք դիմենք դատարան, որպեսզի այդ 4 ոստիկաններին երգրավեն դատական նիստերին եւ պարզեն ինչ-ինչ ոց այլ։ Եվ կոնկրետ քանի սովածներից քանիսի հարազատներն եք դիմելու, որոշել եք նման հայտարարություն։ Բոլորին, ովքեր կցանկանան թող ներգրավեն մեզ հետ, ովքեր չէ, մենք ստ։ Իսկ այդությամբ քանի՞ս եք նման որոշում կայացրել։ Այս պահին 4։ Ովքեր եք դուք, Տիգրանի մաման, Դավիթի մաման եւ 4-ը օկտեմբերի բանը Արարատից։ Շատ լավ։ Դուք ինչ եք կարծում, ինչ որ հաջողության հնարավոր է հասնեք այս պայմաններում առանձին գործ, ասենք հայց ներկայացնելով։ Ոչինչ սпасելիք չունեմ։ Ոչ մի բանի, ուղղակի դասերտի հովանքա, որ մենք դիմում ենք, տեսնենք ինչ կլինի, մենք անցնել ենք հաջորդ փուլ, վճռաբեկ, վերաքնիչ, վճռաբեկ եւ այդպես մենք դիմել ենք միջև Եվրախորհուրդ, Միացյալ Ազգերի Կազմակերպություն, միջև անգամ մենք դիմելու ենք, այսպես չենք թողնելու մեր երեխաներին։ Այո, հենց Սամվել Նիկոյանի հաղորդագրության մեջ էլ եմ լսել, հոդվածներում էլ եմ կարդացել, որ այնտեղ հիմնական գործող 4 ոստիկանի ձեռքով են այդ զոհերն եղել։ Ինչ եմ ասում, այս գործից այսպես ասած արդեն առանձնացրեցին։ Դուք ինչ եք ակնկալում, ո՞նց եք վերաբերվում նրան, որ մի տարի տևեց այս ամեն ինչը եւ նախաքննությունը, հետո դատապարտությունը։ Դա կարող էին մի ամսվա մեջ էլ առանձնացնել եւ դատը բաժանեին 3 տեսակի, տնտեսական դատարանին տային նյութական կորցրածները, իսկ կազմակերպիչներին որպես կազմակերպիչ քաղաքական կարգավիճակային զոհերի համար էլ հիմնականը որպես զոհ դատավարությունը գնար, անջատված լիներ գործից 2 ամիս առաջ։ Այդ դուք միշտ ասում եք, որ ձեր ворթուսպանության հետ կամ բանդարկյալները որևէ կապ չունեն եւ դուք այս դատավարության ընթացքում անելու բան չունեք։ Այս բանը ո՞նց է գնահատում, որ անջատեցի։ Իսկ ո՞նց է գնահատում այս որոշումը եւ ի՞նչ է ակնկալում հետագայում ձեր ворթուսպանության մասին։ Ես նույնը ասում եմ, որ կարող էին ավելի շուտ անել, չձգձգեին, ինչ նոտայի վրա, որ իրանք սկսել էին, այդ նոտան 2 ամիս առաջ նվագեին եւ արդեն սկսված կլներ զոհերի անունով դատավարությունը, ոչ թե հանիրավի հավաքելով, ձգձգելով, անիմաստ իրար վիրավորելով, մեզ էլ տանջելով, սпасելիք չունենք, որ ինչ որ նոր բան պետք է անեն իրանք։ Այո։ Եվ ինչ է կապը։ Ուշացած եմ դրական գնահատում։ Համենայն դեպս երևի իրանք երևի որ անջատել են, բայց սпасելիք չունեմ, մինչև դրսի մի հզոր ուժ չճնշի այդ 10 զոհի մահվան պատճառը գտնելու համար։ Ինձ հետ միացող զոհերը մենք միասին այդ մտքին ենք, որ առանձին դատավարություն գնա, պարզեն իսկությունը եւ պատասխանտա պետությունը։ Եթե պետականորեն կարողանում են տեխնիկա տեղափոխել մայրաքաղաք, խաղաղ, իրանց համար առոք, հարոք ժողովրդի, տեխնիկան պետք չէր, դրա կարիքը չկար, այն ժամանակ է կարող են հենց մայթից վերցնել, նույն Դավիթ Պետրոսյանին տանեին հարցաքննության, թե ինչի էստեղ կայնած։ Եթե պետությունն է միջամտել, թող պետությունն է պատասխան տա դրա համար, ես որպես մայր պահանջում եմ։